Ավագան կանին մարտի շատ կտանջվին եդիկ ամբողջ շրջանը գիտե ամբողջ աֆրիկալակնե գիտե դժվարը հանգստանալու անգամ մեր 10 ժամանակ ցուլի գերի կանին մարտ որով հետև օրնակ մեր այստեղ չադուր այդքան չէ մեր կողմերը համ անասնաբուծությունն է համ է կարտոֆիլ համ է խոտ քաղը շատ է ես գոեմ իմ ծննդավայրս չնայած աշխատանքը շատ է չարչարանքը շատ է Հայց եվ այնդե շատ գոյեմ աղջիքս։ Հիմիկ վագանիկ մաշտիք է, լավացկա մաշին անգեն է, մեկ ալը սաղ տեխնիկայի կուրծ է, հիմի պամմա չակ առաջվաբես, որ կանիկ մաշտիք պամբերսը զարն ենք է տեղոցը, լավաց չակա, մեր ծովերնս եմ, սաղ վաշտը գոլայ պան։ Կանիկ մաշտը սավսիմ շատ շատ տանջվիկ է, ինչ տեղա մաշտը առավոտ կելն է, Տորի դեք ինքը տեղ են գնել կանիկ մարտ արդեն ամեն ինչ է կենը կովը գիտը բանիրը Չի են բողոք է տաղամարտիկ տա կենիկ բայց կանիկ մարտուն չափ չի տանջվի Այ փարտո Կիլո է կիլո Ճիշտ էս ենք տաղամարտիկ մտածեն որ իրենք ավելի շատ աշխատին որ կանած գործը քիչ էլի բերը քիչ էլի բայց հիմնականը բայց իրենք էլի գործը շատ է որովհետև համ արդերուն գործերը կօգնեն կենթանիները դե համ տանագործը երևի ինձ գործը ավելի շատ է քան ստեղամարտած է արա ճայմի լավ է կյանքը բայց առաջ չի Իբրահիմ իրենն այս գիշեր հիշեցին մենակնած քաջերի դասները արծիվնե իրացան բապմածը Thank you.